Գործարար ոլորտում կան մարդիկ, ովքեր ոչ միայն բիզնես են կառուցում, այլև նորարարական գաղափարների իրագործմամբ, արտադրական տեխնոլոգիաների ներդրմամբ և միջազգային բիզնես միջավայրում հայկական մտքի ներկայությամբ ձևավորում են մտածողություն։ Ռոնլայնի գաղափարը ծնվեց մեր գործունեությունից եղնելով, այսինքն մեր պահանջից եղնելով, քանի որ մենք զբաղվում էինք հայկական լավաշի արտադրությունով և ունեինք մի շարք խնդիրներ, որոնք որ պետք էր լուծել, իսկ խնդիրների լուծելը միայն ավտոմատ հոսքագիծ, հայկական լավաշի հոսքագիծ ստեղծելն էր։ Արտոնագրերը հիմնականում հայկական լավաշի ավտոմատիզացված արտադրության հոսքագծերին է վերաբերվում, միշտ պետք է մի քայլ առաջ լինես, բնականաբար նորարարություններ մտցնես քո բիզնեսի մեջ։ Ապագա գնորդներին մի բարի խորհուրդ կտամ, որպեսզի լավ զննեն, մեծ պատասխանատվությամբ մոտենան հայկական լավաշի հոսքագիծ առնելուն, քանի որ այսօրվա դրությամբ շուկան լիքն է անհասկանալի, ոչ պրոֆեսիոնալ պատրաստված, ոչ աշխատունակ հոսքագծերով։ Դրանք ոչ արդյունավետ, ոչ աշխատող տարբերակներ են, որոնք որ պետք է ապագա գնորդը հաշվի առնի, որպեսզի ինքը վստահ լինի այդ գործիքի, աշխատանքի և որակի վրա։ Մանվել Ենգիբարյանի գործունեությունն ապացույց է, որ հայկական միտքն ու ստեղծարարությունը կարող են մրցունակ լինել և տարածաշրջանում, և աշխարհում։ Մանվել Ենգիբարյան։